Ողջույն եւ բարի գալուստ բանակային կյանք եթերում Զինուժն է եւ ժամանակն է ամփոփել բանակային հագեցած շաբաթը։ Առաջկա 45 րոպեներին ծանոթացեք բանակային վերջին 7 օրվա գլխավոր իրադարձություններին։ Միջև հիմնական թեմաներին անցնելը նախ ամառոտային ամենի մասին ինչ կպատմենք եւ կցուցադրենք։ Նոր շունչ եւ նոր սկիզբ բանակային վաղվա սերնդի համար ռազմամարզական վարժանի ուսումնական տարվա մեկնարկն ու բարեփոխումները արտաքին տեսքից մինչև ծրագրային հագեցվածություն։ Սկզբունքներին եւ առաքելությանը հավատարիմ զինծառայողների ապահովագրության հիմնադրամը շարունակում է ներկայացնել արդյունքները։ Ակտիվ մարզումներ զորքերում սպաների փորձն ու գիտելիքը հարստացնելու համար պաշտպանության բանակում գումարտակների հրամանատարների հավաքներ են։ Հատուկ ռեպորտաժ առաջին գծից նոր ու ամրացված հենակետի Արորյան կենցաղային լավագույն պայմաններից միջև անվտանգ հերթապահություն հակառակորդի դեմ դիմաց։ Եվ անդրադարձ հայկական զինուժի ինժեներական զորքերին կազմավորումից մինչև ժամանակակից միջոցներով հագեցվածություն ներկայացնում է զինանոցը։ Եվ այսպես թողարկումը սկսենք սեպտեմբերյան թեմայով։ Ուսումնական տարին ակտիվ են սկսել նաև մեր վաղվա զինակիցները, մոնթեականները։ Ռազմամարզական վարժանն այս տարի բարեփոխումների ծրագրերի թարմացման մի ամբողջ շարք է իրականացրել, հանդերձավորումից մինչև կրթություն ու գործնական ուսուցում։ Ամառային քննությունների արդյունքներով լավագույններն էլ ընդունվել են Վաժարան, ուղևորվել Դիլիջանի իրենց կրթահամալիր և ընդունվել տարածաշրջանի լավագույն կրթօջախի մեծ ընտանիք։ Վարժանի Արորյան այսուհետև ավելի հագեցած կլինի դասերով, մարզումներով, տեսական ու գործնական պարապմունքներով։ Զինվորական դառնալու երազանքը մոնթեականների համար սարերի ետևում չէ, մնում է անցնել ու հաղթահարել բարձունքի ճանապարհն ու փառքով ծառայել։ Ես ընդունվել եմ Մոնթե Մելքոնյան վարժարան, քանի որ Մոնթեի կերպարը ինձ համար հայրենիքին ծառայելու և նվիրվելու խորհրդանիշ է։ Ինձ համար այս վարժանը լայն հնարավորություն է որակյալ և մրցունակ կրթություն ստանալու համար։ Ես սովորում եմ այստեղ, քանի որ մանկուց երազել եմ զինվորական դառնալու մասին։ Հենց այստեղից ու հայրենասիրական այսպիսի լիցքերով ու տրամադրությամբ է սկսվում մոնթեականների դեպի բարձունք տանող ճանապարհը։ Ռազմամարզական այս վարժարանը մի վայր է, որտեղ ոտք դնելու առաջին պահից փոխվում են յուրաքանչյուրի պատկերացումները ժամանակակից կրթության, ուսումնական գործընթացի ու կեցության պայմանների մասին։ Սա մեր ննջարանն է, սա իմ մահճակալն է, շատ հարմարավետ պայմաններ են ստեղծված կեցության համար, ունենք պատշգամբ, որտեղից բացվում է գեղեցիկ տեսարան։ Միհրանը կրթահամալիրի նորեկներից է, ուսումնական տարին նոր միջավայրում մեծ ոգևորությամբ ու գերազանց սովորելու պատրաստակամությամբ է սկսել։ Վարժարանի մասին խոսելիս հատկապես ուսուցչական ու հրամանատարական կազմի հոգատար վերաբերմունքի մասին է փաստում։ Հայաստան ծառայում է զինված ուժերում և մեծ ցանկությամբ եմ ես եկել այստեղ սովորելու։ Սովորում ենք մեծ եռանդով և ոգով, թե ուսուցչական կազմը, թե հրամանատարական կազմը շատ լավ են մեր հանդեպ տրամադրված, յուրաքանչյուր հարցում մեզ օգնում են, խորհուրդներ են տալիս։ Զինվորական ուսադիրներ կրելու ու հայրենիքի պաշտպանների հերթափոխը տարիներ անց շարունակելու վճռական տրամադրությամբ ռազմամարզական վարժարանում սովորում են բոլորը, պատվով կրում մոնթեականի համազգեստը և հպարտանում իրենց մասնագիտական ընտրությամբ։ Դասընթացները անցնում են շատ հետաքրքիր։ Իմ նպատակն է հետագայում դառնամ լավ զինվոր և դառնամ Մոնթե Մելքոնյանի արժանի հետնորդներից մեկը։ Որոշել եմ դառնալ ռազմական օդաչու և փորձում եմ քայլերս կատարել հենց այստեղ այս վարժանից։ Եթե ընտրել եմ այս ճանապարհը, ուրեմն ոչ մի դժվարություն չի կարող խոչընդոտել իմ նպատակին հասնելու համար։ Սա սկզբունք է, որ ուղիղ համեմատական է վարժարանի կարգախոսին՝ ճանապարհ դեպի բարձունք։ Կրթահամալիրի տնորենն է նկատում, ուսումնական տարին մեծ ակնկալիքներով կրթական նոր ու հետաքրքիր ծրագրերով են սկսել։ Անցել են ուսուցման 6-օրյա ռեժիմի։ Նպատակը պարզ է ու հստակ՝ սահմանել որակի նոր նշաձող՝ ուժեղ, առողջ, ճկուն ու ռազմական հմտություններին գերազանց տիրապետող քաղաքացիներ կրթելու համար։ Վեցերորդ օրը և յոթերորդ օրը, այսինքն շաբաթ կիրակի օրերը հիմնական ծանրաբեռնվածությունը ընկած է ռազմամարզական բլոկի վրա, սա վերաբերվում է ՆԶՊ-ի տարբեր կոմպոնենտների ուսուցմանը, ինչպես նաև ֆակուլտատիվ պարապմունքներին, այնպես որ կսկսվի բռնցքամարտ, լող, ձեռնամարտ, լեռնագնացություն և այլն։ Դասակ, ավսար, զգաստ, իդ, դարձ։ Թարմացվել ու հարստացվել են ոչ միայն ուսումնական ծրագրերը, հիմնովին փոխվել է նաև մոնթեականների համազգեստը, զինվորական էլեմենտների համադրությամբ ավելի որակյալ, հարմարավետ ու ժամանակակից։ Պետք է իրենք ուղղակի արժանանան այդ համազգեստին, իրենց սովորելով, արժանանան և համազգեստին, և այն ուսադիրներին, որոնք կրում են, և կարծում եմ, որ Մոնթե Մելքոնյանը առավել ևս պարտավորեցնող է։
Հայաստանում ու տարածաշրջանում լավագույն ավագ դպրոցը դառնալու հերանեկարով կրթահամալիրը տարեց տարի իր առջև դնում է նոր խնդիրներ ու նպատակներ։ Այստեղ յուրաքանչյուր սանի ցուցաբերվում է անհատական մոտեցում, առաջադիմությունը բարձրացնելու և աշխարհընկալումը մեծացնելու համար։ Վարժարանում հատկապես մեծ ուշադրություն են դարձվում ֆիզիկական պատրաստության դասաժամերին ու առողջ ապրելակերպին։ Անընդհատ կապվում ենք, մարզախաղերի ենք մասնակցում։ Շատ եմ կարևորում ֆիզպատրաստության դերը, փորձում եմ զբաղվել առողջ ապրելակերպով, հատկապես որ վարժանում ստեղծված են դրա համար բոլոր պայմանները։ Գերհագեցած ու հետաքրքիր ուսումնական տարին առջևում է սաների ուսումնառության լավագույն ու անհամեմատ հարմարավետ կեցության պայմանները նաև հանգիստը, ժամանցն ու ամենօրյա թարմացվող և հարուստ ճաշացանկն են լրացնում։ Ռազմամարզական վարժարանի կրթական պլատֆորմը դարձնելով ավելի մրցունակ, միջազգային ամենախիստ չափանիշներին համապատասխան։ Հովանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Արսեն Զաքարյան, Զինուշ։ Բարեփոխումների առումով այս տարի ևս մեկ քայլ կատարեց նաև զինծառայողների ապահովագրության հիմնադրամը։ Շահառուների ցանկում ընդգրկվեցին նաև 2017-ին նախորդող երկու տարիներին զոհված և վիրավորված զինծառայողների ընտանիքները։ Հնարավորության դեպքում հիմնադրամն անդրադառնալու է նաև 2015-ից առաջ տուժած ընտանիքներին։ Ի դեպ, այս տարի պարտադիր վճարներն ավելացել են, ինչը պայմանավորված է երկրում գրանցված աշխատողների աճով։ Հիմնադրամի ամենակարևոր առավելություններից է նաև թափանցիկ և հաշվետու գործելավոճը։ Վճարումների և նվիրատվությունների չափը, յուրաքանչյուրի մասնակցությունը, հավաքված և հատուցված գումարները տեսանելի են ցանկացած պահի 1000+.am կայքում։ 2017 թվականի հունվարի 1-ից մինչ օրս զինծառայողների ապահովագրության հիմնադրամն ավելի քան 370 փոխհատուցում է տրամադրել զոհված և հաշմանդամ դարձած զինծառայողների ընտանիքներին, իրականացրել 1 միլիարդ 300 միլիոն դրամի հատուցում։ Կառույցի տնօրեն Վարուժան Ավետիքյանի ներկայացրած տվյալներով գործունեության 2 տարիների ընթացքում հիմնադրամը հավաքագրել է ավելի քան 18 միլիարդ դրամ։ Պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Արծրուն Հովանեսյանի խոսքով կառույցն ամենից ճանոում է, որպեսզի մի քանի տարի անց հայրենիքի համար զոհված և հաշմանդամ դարձած մեր բոլոր զինծառայողների ընտանիքներն ունենան հավասար իրավունքներ։ Հիմնադրամի հոգաբարձությունների համար, խորհրդի համար շատ սկզբունքային է, որպեսզի հասնենք 1992 թվական և հասկանալ է, որ հասնելով 1992 թվական մենք ունենալու ենք բավականին մեծ թիվ, և ինչպես տեսնում եք, այդ թվերը տարես տարի աճելու են, և այդ 20 տարվա պարտավորությունների բեռը մեծանալու է, դա արդեն պիտի համապատասխան գումարը բավարարի բնականաբար։ Ըստ Վարուժան Ավետիքյանի, խնդիր է դրված հասնել այն բանին, որ չլինի որևէ զոհված կամ հաշմանդամ դարձած զինծառայողի ընտանիք, որը փոխհատուցում չի ստացել։ Մենք հարցումներ ենք կատարում ինչպես զոհված զինծառայողների ընտանիքներին, ովքեր զոհվել են, ուրեմն, մարտական հերթապահություն իրականացնելիս կամ հատուկ առաջադրանք կատարելիս։ Այնպես նաև մենք հատուցումներ ենք կատարում այն զինծառայողներին, ովքեր վիրավորվել են և ստացել են առաջին կամ երկրորդ կարգի հաշմանդամություն։ Ըստ օրենքի, սկզբանե հիմնադրամն աջակցություն էր ցուցաբերում միայն 2017 թվականից հետո տեղի ունեցած դեպքերի համար։ Ավելի ուշ օրենքը փոփոխվեց և տարածվեց 2015-2016, հետո նաև 2008-2014 թվականներին տեղի ունեցած դեպքերի վրա։ Զինծառայողների ապահովագրության հիմնադրամը աջակցություն է տրամադրում հետևյալ սկզբունքով. Առաջին կարգի հաշմանդամ զինծառայողների ընտանիքներին փոխհատուցվում է 52-ից 82 միլիոն դրամ։ Շարքային զինծառայողների դեպքում փոխհատուցումը 52 միլիոն է։ Ենթասպանները փոխհատուցվում են 72 միլիոն դրամով, իսկ սպայական անձնակազմը 82 միլիոն դրամով։ Հիմնադրամը գումարի միայն 10 միլիոն դրամն է փոխհատուցում միանվակ, այնուհետև 20 տարի շարունակ ամեն ամիս զինծառայողի ընտանիքին փոխհատուցվում է 200-ից 300 հազար դրամ։ Արծրուն Հովանեսյանը անդրադարձավ նաև զինվոր համակարգող խորհրդի նախագահ Մարգարիտա Խաչատրյանիային հայտարարությանը, թե մարտի 1-ի տուժածներին տրամադրվող աջակցության չափով պետք է աջակցություն տրամադրվի նաև զոհված զինծառայողների մայրերին և այրերին։ Ժամանակին եղել են ինչ-որ հնարավորություններ, հիմա այդ հնարավորությունները չկան, պաշտպանության նախարարները, պաշտպանության նախարարությունը այսօր աշխատում է միայն օրենքով այս հարցը լուծել, և օրենքը այս հարցի լուծման համար հնարավորություն չի տալիս։ Պաշտպանության նախարարությունը մշտապես գործուն քայլեր է մշակում զինծառայողներին օժանդակություն ցուցաբերելու համար։ Շուտով կստեղծվի նոր հատուկ մարմին։ Այն միաժամանակ զբաղվելու է զինծառայողների ապահովագրության հիմնադրամի, վետերանների, ազատամարտիկների, պահեստազորի սոցիալական, ֆինանսական և առողջապահական խնդիրներով։ Այդ կառույցը կոչվելու է զինծառայողների առողջապահական, սոցիալական, պաշտպանության և վետերանների հարցով գլխավոր վարչություն, իսկ հիմնադրամի գործունեության մասով նախարարությունը շրջանառության մեջ է դրել նոր օրինագիծ։ Այն թույլ կտա մեզ հիմնադրամից ուրեմն հատուցումներ
իրականացնել ոչ միայն ուրեմն առաջնագծում հակառակորդի անմիջական գործողությունից զոհված եւ հաշնված քաղաքացիներին, այլ նաեւ ոչ առաջնագծում, որովհետեւ ունենք մասնագիտիչ դեպքեր, գիտեք, որտեղ, չգիտեմ, ռմբակոծության, հրետակոծության արդյունքում ունեցել ենք զոհեր, վիրավորներ, իսկ սկզբանե հիմնադրամի կանոնադրության մեջ էս ամեն ինչը հաշվի առնված չէր, բայց քննարկումների արդյունքում եկանք այդ եզրակացության, որ պետք է այստեղ եւս փորձել հնարավորություն տալ։ Օրենքի ընդունումից հետո ցուցակում կհայտնվի մեկ տասնյակ շահառու։ Լաուրա Մամյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուշ։ Հաջորդիվ բանակային նորություններն են զորամասերի ու դիրքերի անցուդարձը։ Մինչև այդ համարոտ եւ մեկ տեսաշերով ծանոթացեք շաբաթվա լրահոսին։ Ռազմական սպորտի միջազգային խորհրդի եւ Հայաստանի պաշտպանության նախարարության նախաձեռնությամբ այս շաբաթ անցկացված համաժողովում հստակեցվել են խորհրդի օրակարգի կառավարման եւ ռազմավարության հարցերը։ Պաշտպանական գերատեսչության ղեկավար Դավիթ Տոնոյանը ողջունել է 29 երկրների պատվիրակություններին կարևորել ռազմական սպորտի միջազգային խորհրդի գործունեությունը։ Վարչական համալիրում կայացած ասուլիսում կազմակերպության Եվրոպական ֆեդերացիայի նախագահ Գնդապետ Շվեդեն եւ գլխավոր քարտուղար Մոմբի Գոյտան ներկայացրել են ռազմական սպորտի միջազգային խորհրդի գործունեությունն ու նպատակները։ Այսի շրջանակում խորհրդի անդամներն այցելել են հայոց մեծ եղեռնի հուշահամալիր, հարգանքի տուրք մատուցել սրբադասված նահատակների հիշատակին, ծաղիկներ խոնարել անմար կրակին։ Հայաստանում Միացյալ Նահանգների արտակարգ եւ լիազոր դեսպան Լինդ Ռեյսին պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանին է ներկայացրել դիվանագիտական առաքելության ղեկավարի նորանշանակ տեղակալ Քրիստոֆեր Սմիթին եւ նորանշանակ ռազմական կցորդ գնդապետ Սկոտ Մաքսվելին։ Նախարար Տոնոյանը շնորհավորել է պարոն Սմիթին եւ գնդապետ Մաքսվելին Հայաստանում առաքելությունները ստանձնելու կապակցությամբ եւ մաղթել է նորանոր ձեռքբերումներ մեր երկրում մասնագիտական գործունեության ընթացքում։ Այս շաբաթ պաշտպանության նախարարն ընդունել է նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների պաշտպանության քարտուղարի փոխտեղակալ Տիկին Լորա Քուփերի գլխավորած պատվիրակությանը։ Դավիթ Տոնոյանը ներկայացրել է պաշտպանության բնագավառում հայ-ամերիկյան գործակցության ընթացքը, արձանագրելով, որ այն ներառում է բազմաթիվ ոլորտներ, ինչպես նաև հույս հայտնել, որ համագործակցության զարգացումը շարունակական բնույթ կգրի։ Սեպտեմբերի 24-ից մեկնարկող ռազմավարական զորավարժությունների նախապատրաստական միջոցառումների շրջանակում վարչական համալիրում անցկացվել է աշխատանքային խորհրդակցություն։ Քննարկվել են ռազմավարական զորավարժության շրջանակում պետական կառույցների գործողությունների ներդաշնակման հարցերը, ներկայացվել են զորավարժության ծրագիրը, դրա առանձնահատկություններն ու նպատակները։ Երեքշաբթի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանն ընդունել է տարաբնույթ հարցերով դիմաց քաղաքացիների, ծանոթանալով ներկայացված խնդիրներին, զինված ուժերի գլխավոր շտաբի պետը դիմումատուներին աջակցելու եւ անհրաժեշտ քայլեր ձեռնարկելու վերաբերյալ հանձնարականներ է տվել պատասխանատու ստորաբաժանումների եւ ծառայությունների ղեկավարներին։ Սեպտեմբերի 7-ին ազգային բանակի զորամասերից մեկում նշվել է զինված ուժերի ինժեներական զորքերի կազմավորման 28-րդ տարեդարձը։ Շնորհավորելով զորատեսակի վետերաններին եւ զինծառայողներին մասնագիտական տոնի կապակցությամբ, բանախոսները բարձր են գնահատել սակրավորի դերն ու ավանդը, ամրաշինական կառույցների սարքավորման, արգելափակոսների տեղադրման, արտերկրում հումանիտար մարդասիրական ականաձեռնման աշխատանքների իրականացման գործում։ Այսօր էլ սեպտեմբերի 14-ին նշվել է զինված ուժերի կապի զորքերի կազմավորման 28-րդ տարեդարձը։ Արժևորելով կապավորների դերը զորքերի եւ զորատեսակների միջև հաստատուն կապի ապահովման գործում, զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ գեներալ լեյտենանտ Օնիկ Գասպարյանը շնորհակալություն է հայտնել բարեխիղճ ծառայության համար զորամասին մարտական դրոշ հանձնել։ Ընթացիկ տարվա արդյունքներով իրենց լավագույնը ստրծեւորած զինծառայողները խրախուսվել են արժեքավոր նվերներով եւ պատվոգրերով։ Լավագույնը հավասարների մեջ, ցա ընդհանրմենը ձևակերպում չէ, այլ զորքերի շնորհալների նկարագիրն է։ Չկա որևէ զորամաս, որտեղ չենք հանդիպում հաջողության հասած զինվորների, մինչև ծառայությունը եւ զինվորական երկամյակի ընթացքում։ Ուղղությունները տարբեր են՝ սպորտից մինչև արվեստ, գիտությունից պաշտպանություն։ Հենց լավագույններն էլ առաջնորդում են իրենց զինակիցներին պատշաճ ծառայելու եւ իրենց շնորհով աչքի ընկնելու ճանապարհին։ Բանակը նրանց բոլորին միավորողն է, բոլորի մեծ ընտանիքը, որտեղ գալիս են տարբեր հասցեներից, բայց հետո փոխանակում են այդ հասցեները եւ հեռանում ընկերության խոստումով։ Զորամասերից մեկում լավագույնների մի ամբողջ ջոկատի է հանդիպել մեր գործընկեր Ներսես Իվանյանն ու զրուցել յուրաքանչյուրի հետ մասնագիտական նախընտրությունների եւ կյանքի այս հանգրվանում ամենակարևորի զինվորական գործի մասին։ Որպես կանոն շնորհալի տղաները շնորհալին են նաեւ հայրենիքի պաշտպանությունն իրականացնելիս։ Մանրամասները ռեպորտաժում։
Ծառայողական օրն ու ուսումնական գործընթացը զորամասում մեկնարկում են ֆիզիկական վարժանքներով։ Զինվորները անընդհատ մեջ բարելավում են իրենց ֆիզիկական որակները, կոփում մարմինն ու ոգին։ Ես վերջերս եմ ստացել 2 օր առաջ լավագույն մարզիկ, զինվոր մարզիկ կրծքանշանն է։ Ֆիզիկական կուլտուրայի պետական ինստիտուտի ուսանող Սերժանտ Փաշինյանը ազատ ոչի ըմբշամարտի Հայաստանի չեմպիոնն է, մասնակցել է Եվրոպայի առաջնության ու միջազգային բազմաթիվ այլ մրցաշարերի։ Ասում է, ծառայության ընթացքում էական փոփոխություններ է նկատել թե իր պահվածքում, թե զորամասում։ Փոփոխությունը շատ եմ տեսնում ու դեպի մենակ դրական կողմը։ Վերջին ամենանշանակալի փոփոխությունը զորամասի ճաշարանի սպասարկումը քաղաքացիական մասնագիտացված ընկերության հանձնելն էր։ Արդյունքում շեշտակիորեն բարձրացել է սրանի որակը, հարստացել ճաշացանկը, հանձեռվել է նախասիրած կերակրատեսակներն ու աղցանը ընտրելու հնարավորություն։ Տարբերությունը դեռ որ ճիշտ ասենք շատ մեծ է, դարել է ավելի հաճելի, օգտվել է, դու քո նախընտրած է կարաս ուտես, կարաս այն չափը բաժնով վեկալես, որը քո ցանկությամբը։ Ծառայության մասին անթակույց ոգևորությամբ խոսող Զորաբը անկեղծանում է. ամենահիշարժան տպավորությունները մարտական հերթապահությունից են, դրանք այն ակնթարթներն ու զգացողություններն են, որ իմաստավորում են ծառայությունը, համրը պնդում հարազատներիդ ու երկրիդ իսկական պաշտպանը լինելու գիտակցումը։ Որ դու սահմանին կանգնած ես լինում 3 ժամերի, որ արդեն մութը տալիս է հանդարտություն ատիրում սահմանում, սկսում ես հոգու հանգստություն, ու սենց հոգու ցնցություն ոնց որ զգաս այդ պահին, այն նրա համար ես զգում, որ դու քո վրա մեծ պարտավորվածություն կա դրած, ու այդ ամեն ինչը դու ինչ գնով է լինի, պետք է անես ու պահես։ Վերադասի հրամանով տանկի աշխարհը ակնթարթների ընթացքում իր տեղն է զբաղեցնում զրահ մեքենայում։ Այսպես եւ սրան հաջորդող գործնական մեքենավարման դասաժամի շնորհիվ են հմտությունները կատարել գործում մեր տանկիստները։ Իմ եղբայրը եւս տանկիստ է եղել, ինձ պատմել էր որոշապով տանկի մասին, բայց պատկերացումները այդքան շատ չէին։ Տանկի լավագույն հաշվարկներից մեկի հրամանատարը, կամ ինչպես զորամասում են դիմում կրսեր սերժանտ Մայլյանը, խոստովանում է. նախկինում մտքով անգամ չի անցել, որ կարող է մի օր տանկիստ դառնալ, սակայն հիմա այդ փաստը ընդունում է որպես ամենաբնական իրողություն։ Կողմնորոշիչ համար 1-ից 50 մետր աճ, հակառակորդի զրահապատ տեխնիկա, խոցել։ Ժամանակի ընթացքում տեխնիկան իմ համար դարել է որպես ընկեր, կյանքի մի մաս։ Հակառակորդի զրահատեխնիկա խոցված է։ Հիմնականում հրետանուց հետո զրահատեխնիկան է աշխատում, այդում նաև տանկը, և մեծ գործողություններ է կատարում։ Անկախ եղանակային պայմաններից ամսական առնվազն 1 շաբաթ զորավարժանում մեքենավարման դասաժամային ներգրաված զինվորը վստահեցնում է, երբեք առիթը բաց չի թողնում կատարելու գործերը իր և ենթակա անձնակազմի հմտություններն ու ունակությունները։ Լինելով տանկի հրամանատար, իմ անձնակազմը իմ հսկողության տակ է գտնվում, և իրանց կյանքը ևս իմ գործողություններից է կախված։ Այդ պատճառով ինքս իմ առաջ խնդիր եմ դրել, որպեսզի ինչքան հնարավոր է շատ դիապետեմ իմ տանկին և պատերազմի ժամանակ գործողությունները կատարեմ ջրգերի։ Ազատ ժամերին քանդակագործությամբ զբաղվող Հովանեսը ամիսներ առաջ կայացած քանդակագործ նկարիչների համաբանակային մրցույթի հաղթողն է, ասում է իրեն զորամասում շատ են գրկապահ և բարեխիղճ զինծառայողները։ Նրանց խրախուսելու համար Հովանեսը վճռել է ամսվա արդյունքներով լավագույնը ճանաչված զինծառայողներին նվիրել մեկական արձանիկ։ Մարտունն է, թե որ կողաբանում ես, կողում ես, լավն ես ասում, ինքը դրանից ավել է ոգևորում ու շարունակում է դուղությամբ գնալ։ Առաջարկեցի և առաջարկս ընդունվեց, հիմա աշխատում եմ այդ ուղղությամբ։ Ինչ վերաբերում է զինծառայության, ապա Հովանեսը շեշտում է, իբրև ապրիլյան կարօրյային զոհված զինվորի եղբայր, ինքը ի սկզբանե նպատակադրվել էր ծառայել սահմանապահ զորամասում, լինել լավագույնը թե մարտական հերթապահության, թե զորամասի առօրյա խնդիրների կատարման գործում։ Դե ինչ որ խնդիր եղավ կատարելու, առաջիններից մեկն էլ ես կլինեմ, էլ իմ կարծիքով ամեն մեկն է իր պարտք ունի տալու հայրենիքի համար, որովհետև սերունդը սերուն պետք է պաշտպանես էլ երկիրը։ Հովանեսի հետ համամիտ է նաև Արենը։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում աստղաֆիզիկա ուսանած պատանին 21 տարեկան էր, երբ ձեռքն առավ ավարտական վկայականը, վերադարձավ հայրենիք և ներկայացավ տարածքային զինկոմիսարիատ։ Անգամ չեմ տատանվել, որ գամ չգամ։ Հրետանավոր սերժանտը նկատում է, ամենավարտ տպավորությունները կապված են դաշտային ելքերի և մարտական հրացկության հետ։ Այդ պահերին է զգացել հրետանու ուժն ու հզորությունը, իրեն հանձնարարված առաջադրանքը ճշգրիտ և արագ կատարելու կարևորությունը։ Երբ որ դիտակետում ես կանգնած ու հաշվարկը դու ես անում, դրից կրակում են ու տեսնում ես, որ նշանակետը խոցեցին, հասկանում ես, որ այդտեղ ամեն մեկի մի չնչին սխալից կարաս խնդիրը չկատարես, նպատակի չհասնես ու այդ մի կրակից կարա կախված լինի, որ պատերազմի հետագա ընթացքը։
Ձորամասում բոլորը միական ու անտարտունջ պարապում են, շտկում թերություններն ու բարելավում ցուցանիշները։ Այստեղ ամենքը, լինի զինվոր թե սպա, գիտակցում են, իրենք բոլորը մի կուր շղթայի օղակներն են։ Ամեն օր դասերին մասնակցելիս հասկանում ենք ինչի համար այս ամեն ինչը ու կատարել է գործում ենք մեր գիտելիքները, գիտակցելով այս ամեն ինչի նշանակությունը։ Բոլորը իրար փոխ կապակցած են ծառայության մեջ, որովհետև մի հասկացողություն կա մեկը բոլորի համար, բոլորը մեկի համար, ու այդ գիտակցելով մենք օր-օրի անում ենք հնարավորինս մեր բանակը ավելի լավ, ավելի ամրապնդելու և հզորացնելու համար։ Առաջինը պատրաստ։ Ներսես Իվանյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուժ։ Սեպտեմբերի 24-ից հոկտեմբերի 5-ը ռազմավարական զորավարժություն աննախադեպ ծավալի ու բնույթի, զինված ուժերի լիարժեք ներգրավում, պահեստազորի զորահավաք, բացառիկ զորավարժություններ մարտական ներդաշնակմամբ, պաշտպանությունից հարձակում և հակառակորդի ոչնչացում, պաշտպանական եզակի միջոցառում, որին ներգրավված է ողջ երկիրն ու յուրաքանչյուրը։ Մասնակցենք զորավարժությանը, հայրենիքը սիրում են ոչ թե խոսքով, այլ գործով։ Զինվորական գործում անգնահատելի է սպաների դերը, հատկապես լավագույն սպաների։ Նրանք ոչ միայն հրամանատար են, այլև ուսուցիչ, ավակընկեր, առաջնորդ ու օրինակ զինվորների համար։ Հենց այս հրամանատարներն են, որ շնորհալի նկարչին ու մարզիկին, գիտնականին ու գյուղատնտեսին դարձնում են իսկական զինվոր, հայրենիքի ու ընկերների պաշտպան, դիրքի, առաջնագծի ու թիկունքի պահապան։ Եվ սա միայն մասնագիտություն չէ, սա մեզ համար առաքելություն է։ Զինվորական մասնագիտություններից և զորատեսակներից որևէ մեկը երկրորդական չէ, բոլորը կարևոր են և փոխկապակցված։ Եվ այս շարքում առանձնահատուկ է կապավորների դերն ու նշանակությունը մարտական բնագծում և հրամանատարական կետերում։ Լաուրա Մամյանն է պատմում լավագույն կապավորի և լավ կապավոր պատրաստող ավագ լեյտենանտի մասին։ Ծառայությունը իմ համար կյանք։ Աֆսար, զգաստ, դասացակի համաձայն ասում հասկացնում եմ։ Ավագ լեյտենանտ Հայկ Հակոբյանը մեր բանակի լավագույն սպաներից է։ Վստահ են ծառայակիցները, պարտաճանաչ, բարեխիղճ, ենթակաների նկատմամբ պահանջկոտ, բայց և սիրալիր ու հոգատար։ Այսպես է նրան բնութագրում զորամասում։ Հայկական բանակի սպա դառնալու մասին Հայկը երազել է մանկուց։ Հենց այդպիսի հնարավորություն ստացվեց անմիջապես գնաց երազանքի հետքերով և 7 տարի առաջ ընդունվեց ռազմական բուհ։ Աջ, դարձ։ Այնով ծառայության ընթացքում սկսեցի սովորել Մարշալ Արմենը Խամպերյանցի անվան ռազմա ավիացիոն ինստիտուտում 4 տարիների փորձը և գիտելիքները ինձ մեծ օգուտ տվեց հետագա ծառայությունս կազմակերպելու համար։ Կապավորի պատասխանատու մասնագիտությունն ընտրած երիտասարդ սպան խոստովանում է, ավիացիոն համալսարան ընդունվելը դժվար էր, սովորելը կրկնակի դժվար, բայց լավ սպա դառնալու ձգտում, ինչպես նաև հոր ցանկությունը հաղթահարել են բոլոր բարդությունները և ուսումն ավարտել է գերազանց արդյունքներով։ Հայրս մեծ հպարտությամբ էր նայում այն փաստին, որ ունի սպա որդի, ու ես դրանից ես արդեն շատ լավ էի զգում ինձ։ Ուրեմն հերթով R123 ռադիոկայանը ինքը կուրսանտական նստարանից Հայկ Հակոբյանը միանգամից գործողվում է զինված ուժեր։ Ազգային բանակի տարբեր զորամասերում մի քանի տարի ծառայելով ավագ լեյտենանտը դասակի հրամանատար է նշանակում ԿԱՊ-ի ուսումնական զորամասում։ Ասում է, հպարտ ու պատվաբեր է լինել ազգային բանակի զինվորականը։ Իսկ ծառայության ընթացքում առաջացած բոլոր խնդիրները հաղթահարում է պատասխանատվության մեծ զգացումով։ Չկա տենց ոլորտ, որտեղ դժվարություններ չլինի, բայց որ մենք այսօր կրում ենք այս համազգեստը, մենք պատվով ենք տանում այդ դժվարությունները և հաղթահարում ենք։ Այստեղ գտնվում է հրամանատարի։ Զորամասում նույնպես Հայկն իր ընտրած մասնագիտությունը յուրացրեց արագ ու հիմնավոր։ Վստահ է, որ այստեղ ծառայությունն ու կապավորի մասնագիտությունը ազգային բանակի համար առանցքային նշանակություն ունեն։ Առանց ԿԱՊ-ի հնարավոր չի ղեկավարել։ Եթե ղեկավարում չլինի, ուրեմն չի լինի համաձայնեցված գործողությունները ստորաբաժանումների հետ։ Այսինքն ԿԱՊ-ը մեծ դեր ունի։ ԿԱՊ-ը մեր ոնց որ կարելի ասել նյարդային համակարգը լինի զինված ուժերի։ Ավագ լեյտենանտի փորձառությունը որպես կապավոր այնքան էլ մեծ չէ, բայց զորամասում նա վայելում է լավագույնը լինելու կոչումը։ Բարձր պատրաստվածություն ունեցող սպայը նա կարողանում է իր գիտելիքները ձյուրին մաչելի ճանապարհով փոխանցել անձնակազմին։ Շատ ուրախ ենք, որ ունենք նման դասակի հրամանատար, իր հետ շատ հաճելի անցկացվում դասընթացները։ Լավագույն կապավորը պետք է սիրի իր մասնագիտությունը, հասկանա իր գործի բնույթը, նշանակությունը, կարևորությունը,
Այդ ժամանակ, եթե որ այդ բոլոր գործոնները ինքը անի, կարող է դառնալ լավ կապավոր։ Այսօր երիտասարդ սպայի ենթակայության տակ 8 զինվոր է ծառայում։ Պատասխանատվության բարձր զգացումով ոշտված սպան իր ենթականներից յուրաքանչյուրի հետ առանձին պարապմունքներ է անցկացնում, ուսուցանում է նրանց, կրթում եւ աջակցում է մասնագիտական բոլոր հարցերում։ Ես ոգևորություն եմ ապրում։ Իմ համար մեծ սեր է, երբ որ ես անձնակազմ ունեմ եւ նրանց ես հրամայում եմ, ղեկավարում եմ, սովորեցնում եմ։ Զինվորների կողմից սիրված սպա եւ լավ կապավոր լինելը Հայկ Հակոբյանը դեռ հաջողություն չի համարում։ Ավելի մեծ երազանք ունի, առանց Սարոյանը արդեն իր կյանքը չի պատկերացնում, պատրաստ է ցանկացած վայրում ու ցանկացած պահի մեկնել առաջնագից ու պաշտպանել հայրենիքի սահմանները։ Որտեղ լինի իմ կարիքը, ես պատրաստ եմ պայքարելու ու իմ հանուն հայրենիքիս համար ես պատրաստ եմ ամեն ինչին։ Լաուրա Մամյան, Վոլոդիա Տեր, Աստվածատրյան, Զինուշ։ Հրամանատարները նույնպես պարբերաբար մարզվում են մասնակցում հավաքների եւ զորավարժությունների։ Այդ ժամանակ էլ հայտնի են դառնում լավագույնները։ Ուսումնական այս փուլում սպաները նույնպես շարք են կանգնում, առաջադրանք ստանում եւ կատարում այն։ Պաշտպանության բանակի հրամանատարական կազմն է ստուգում ստորաբաժանումների ղեկավարների պատրաստությունն ու կարողությունները։ Գումարտակների հրամանատարների խնդիրն է տեսական ու գործնական պայմաններում մշակել սցենարներ հակառակորդի հնարավոր հարձակումները կանխելու եւ հակահարված տալու համար։ Արցախի մեր գործընկերներն են հետևել պաշտպանության բանակի գումարտակների հրամանատարների հավաքներին։ Պաշտպանության բանակի 2019-ի ուսումնական տարվա պատրաստության պլանով զինծառայողների դաշտային վարժվածությունը, կրակային եւ ֆիզիկական պատրաստությունը տարբեր իրավիճակներում ճիշտ կողմնորոշվելու եւ արագ գործելու հմտությունները կատարելագործելու նպատակով անցնող շաբաթվա ընթացքում գումարտակների հրամանատարների եւ նրանց տեղակալների հետ պաշտպանության բանակի հրամանատարի առաջին տեղակալ գնդապետ Սամվել Պողոսյանի ղեկավարությամբ անցկացվել են հրամանատարական հավաքներ։ Հավաքի մասնակիցների հետ հանդիպմանը պաշտպանության բանակի հրամանատար Կարեն Աբราհամյանը ել բանակաշինության ոլորտում իրականացվող համալիր ծրագրերից, որոնք ուղղված են բանակի մարտունակության շարունակական բարձրացմանն ու կատարելագործմանը։ Նպատակը առաջինը կատարելագործել իրանց ունակությունները, ֆունկցիոնալ պարտականությունների կատարումը, մարտական գործողությունների նախապատրաստվելիս եւ մարտական գործողությունները վարելիս։ Եվ երկրորդը ցուցադրական պարապմունքների միջոցով, մեթոդական պարապմունքների միջոցով ուսուցանել իրանց, ուրեմն նոր մարտավարության հնարքներին, նոր ստեղծված ստորաբաժանումների կիրառման կարգին եւ երրորդը ուսուցանենք առաջավոր այդ փորձը ենթակա ստորաբաժանումների պատրաստության վերաբերյալ մարտական գործողություններին։ Մասնագիտական խմբերը տեսականին զուգահեռ մեծ տեղ են հատկացրել նաեւ գործնական, ցուցադրական եւ մեթոդական պարապմունքներին։ Հաշվի առնելով հակառակորդի հավանական գործողությունների բնույթը, մարտավարամասնագիտական պարապմունքներն իրականացվել նաեւ գիշերային պայմաններում, որոնք ուղղված էին ամենատարբեր իրավիճակներում մարտի վարման, հակառակորդի ուժերի դեմ արդյունավետ պայքարի մեթոդների ու միջոցների կիրառման եւ համարիր այնպիսի գործողությունների իրականացմանը, որոնք հնարավորություն կընձեռեն այս հետ եւս անարիք պահել Արցախի սահմանները։ Կարողությունը կայարման անը, որ պարբերաբար պետք է որպեսի զինծառայողը ինքը մասնագիտական առումով նոր գիտելիքներ ստանա, զբաղվի ինքնակրթությամբ, ինքնապարտությամբ, որովհետեւ առաջընթացը շարժման մեջ է բնականաբար, եթե դու չձգտես նոր գիտելիքների, նոր ворակների, դու քո մասնագիտական ունակությունների մեջ հետ նահանջ ես ապրում։ Հավաքների ներգրաված անձնակազմը ոգևորությամբ ու ակտիվորեն է մասնակցել պարապմունքներին, գիտակցելով, որ բարձր մարտական պատրաստվածության շնորհիվ է հնարավոր հաղթահարելու երկրի ու բանակի առջև ծառացած դժվարություններն ու մարտահրավերները։ Դրանք նաև փորձի փոխանակման միմյանց հետ ավելի սերտ ծառայողական հարաբերություններ հաստատելու հնարավորություն են տալիս։ Հավաքների վերջինորեն անցկացված ստուգարկների ընթացքում ամփոփվել են արդյունքները, արվել են եզրահանգումներ, ցուցումներ են տրվել նկատված թերությունների եւ հետագա անելիքների վերաբերյալ։ Զարուհի Ռշտունի, Հրայր Փաշայան, Սամվել Թովմասյան, Մասիս Բեգլարյան, Զինուշ։
Մեր հանրապետության սահմանային դիրքերը բանակի հրամանատարության մշտական ուշադրության կենտրոնում են։ Դրանք անընդմեջ բարեկարգվում են, համալրվում նոր զին տեխնիկայով, պարբերաբար կատարելագործվում են կառավարման եւ դիտարկման հնարավորությունները։ Մարտական հնակետերի արդիականացումն աշուշտ կարևոր է, սակայն առավել կարևոր են սահմանապահների զգոնությունն ու պատրաստվածությունը։ Տղաների կազմ ու պատրաստ լինելու նպատակով պարբերաբար անցկացվում են ուսումնական տագնապներ, որոնց ընթացքում զինծառայողները գործի են դնում իրենց մարտական վարպետությունն ու հմտությունները։ Երկու շաբաթ լեռներում, ինչպես տանը, կահավորումից կենցաղային պայմաններից մինչև պահպանություն եւ պաշտպանություն, ժամանակակից ու նորաստեղծ մարտական դիրքն անմիջապես տարբերվում է արտաքին տեսքով, անվտանգությամբ ու բնակիչներով։ Մակրությունը միշտ պահում ենք նորմալ վիճակի, բարեկարգումները նույն ձևի։ Այստեղ պայմանագրայիններն են ապրում ու ծառայում, ստանձնել են լավագույն դիրքի պահպանությունը, սահմանի այս հատվածի հսկողությունն ու շարունակում են կատարելագործել իրենց խրամաբջիջները, խրամատները, դիտակետերը։ Ինչպես տեսնում եք, դիրքը շատ լավ կահավորված է, ամրացված է, բայց դրանով չենք եզրափակում։ Աշխատում ենք ավելի լավ մեր դիրքերը ամրացնենք, որպեսզի հակառակորդի համար անհնար լինի մեր դիրքերի խոցելը։ Մարտական դիրքը հագեցած է ամբողջ գույքով, զենք զինամթերքով, ժամանակակից սարքերով եւ որը որ թույլ է տալիս մեզ հակառակորդի ամբողջ շարժը պահել մեր տեսադաշտում։ Զինանոցն էլ դիրքին համապատասխան է, նոր ու մարտունակ, որի արդյունավետությունը բարձրացնելու համար պարբերական սպասարկում է անհրաժեշտ։ Տղաների օրակարգում զենքի խնամքը նույնպես իր ուրույն տեղն ունի, որ իրենց մետաղե ընկերներն անդավաճան մնան։ Ճիշտ սպասարկում ենք զենքերը, մարտունակ վիճակում միշտ պատրաստ պահում ենք, որ կարողանանք խնդիր կատարել։ Մարտական բնակցում կանգնած են սահմանամերձ համայնքի տղաները, անմիջական թիկունքի բնակիչները, որ զինվորական գործի հայրենիքի պաշտպանության կարևորությունը զգացել են վաղուց, ավակների օրինակով ու սեփական փորձով։ Յուրաքանչյուրս տարբեր գյուղերից ենք, տարբեր քաղաքներից ենք, բայց այստեղ բոլորս մի ընտանիքի պես։ Բայ հոգեբանական վիճակը շատ լավ է, սաղս պատրաստ ենք, նորմալ է մեր մոտ սաղ, աչալ լուրջորեն կատարում ենք մեր ծառայությունը։ Պարոն կրտսեր սերժանտ, իմ դիտարկման ժամանակ հակառակորդի կողմից ոչ մի արտարոց ձեռք տեղի չի ունեցել, դիտորդ Շարկային Գևորքյան։ Դիտորդ Գևորքյանը սահմանային իրավիճակի մասին զեկուցում է կոչումով բարձր, բայց իրենից երիտասարդ զինակցին, դիրքի ավակին։ Հենակետի կրտսեր սերժանտն այստեղ ամենափորձառուն է, գիտելիքն ու վարպետությունը գալիս է 2016-ի ապրիլից, մարտական ակտիվ գործողություններին մասնակցությունից։ Ժամկետային ծառայություն անցել եմ մեր պաշտպանության բանակում որպես շարքային, այնտեղ մասնակցել եմ ապրիլյան պատերազմին։ Պատերազմից հետո հասկացել եմ, որ ես այս գործը կարողանում եմ լավ կատարել, իմ մեջ ոնց որ ինքս ինձ խնդիր տալով, դնելով, ես եկել եմ ծառայության ու դեռ կշարունակեմ։ Պաշտպանության բանակում սերտացն էլ սովորեցնում է Հայաստանի հյուսիսարևելյան սահմանի իր մարտական ընկերներին, հակառակորդի տեղաշարժն արձանագրելուց մինչև արկածախնդիր ոտնձգությունների կանխում, անցում պատժիչ գործողությունների։ Այնինչ ես տեսել եմ պատերազմի ժամանակ, ձեր բերած այդ փորձը, հմտությունը այսօր աշխատում եմ փոխանցել իմ ենթականներին, սովորեցնել լինել մարդին միշտ պատրաստ ու վստահ եմ, հակառակորդի ցանկացած ոտնձգության դեպքում մեր դիրքը, մեր բոլոր տղաները պատրաստ կլինեն միջև վերջ կանգնելու խրամատում ու մարդը վարելու ոչ մի յետքալի սկզբունքով։ Դիրքի ավակն իր ենթականների պատրաստությունը ստուգում է օրվա բոլոր ժամերին, հերթափոխի ժամանակ և ուսումնական մարզումների միջոցով, ցերեկը, գիշերը և ամեն քայլափոխի։ Հնարավոր բոլոր սցենարներին քաջատեղյակ զինվորականի դիրքի յուրաքանչյուր զինծառայող իր գործողությունները նույնպես գիտի, զինակցին աջակցելու և առաքելությունն անթերի իրականացնելու համար։ Ամեն օր օրվա ընթացքում մի քանի անգամ կատարում ենք ուսումնական տագնապներ, բայց այնպիսին, որ գրեթե չի տարբերվում խնդիր կատարելու ժամանակ ոնց պետք է լինի այդ գործողությունները։ Շրջում եմ խրամատում դիտորդների հետ, կատարում հերթապահություն ես էլ իրենց հետ։ Պարոն կրտսեր սերժանտ, սերժանտ Հարապետյանը պատրաստ է մարտի։ Տագնապն ուսումնական է և ամենակարևորը անակնկալ բոլորի համար։ Շարքային Խարդաշյանը պատրաստ է մարտի։ Սերժանտ Հակոբյանը պատրաստ է մարտի։
Դիրքի անձնակազմն անմիջապես զբաղեցնում է իր տեղերը։ Յուրաքանչյուրն իր դիտակետը նշան բռնած զեկուցում ու սպասում պաշտպանության հակահարձակման ու ոչնչացման հրամանի։ Այս սցենարը երաշխավորված հաղթանակի գլխավոր գրավականն է, որը բնորոշ է լավագույն դիրքերի լավագույն զինվորներին։ Դավիթ Դավթյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուշ։ Արցախյան ազատամարտի առաջին իսկ օրերից կամավորական ջոկատների կազմում ընդգրկվեցին նաև սակրավորները։ Նրանք հիմնականում բուհերի ռազմական ամբիոններ ավարտած սպաներ են և խորհրդային միության զինված ուժերում ծառայած ինժեներական զորքերի մասնագետներ։ Ազատագրական պայքարի տարիներին ինժեներական զորքերի շնորհիվ ոչ միայն հնարավոր եղավ կանխել թշնամու առաջխաղացումը, այլև զգալի կորուստներ հասցնել նրա կենթանի ուժին և տեխնիկային։ Հենց այդ տարիներին էլ կազմավորվեց զինված ուժերի ինժեներական ստորաբաժանումը, որը մեծ ավանդ ունեցավ հայկական զենքի հաղթանակի և անկախ Հայաստանի նորաստեղծ բանակի կայացման գործում։ Արման Բայրամյանի օբյեկտիվում այս անգամ հենց ինժեներական ստորաբաժանման կազմավորման պատմությունն է, դրա հեռանկարներն ու ապագան։ Ինժեներական ստորաբաժանումների ստեղծման պատմությունը թվագրվում է դեռևս հռոմեական կայսրության ժամանակաշրջանին։ Հենց այս ընթացքում դրանք կառուցված կստացան և սկսեցին գործել որպես առանձին միավոր։ Խոշորագույն կայսրության մեծաթիվ բանակի առջև դրված պանջները բազմազան էին։ Հռոմեական լեգիոնները պատերազմում էին արևելքում, արևմուտքում, հարավում ու հյուսիսում։ Ուստի առաջինը, ինչ անհրաժեշտ էր մեծաթիվ ստորաբաժանումներին, մոբիլությունն էր, իսկ դրա գլխավոր գրավականը հաղորդակցության ուղիների առկայությունն էր, ճանապարհներ, գետնանցումներ, կամուրջներ, նավեր և այլն։ Սրան զուգահեռ հռոմեական բանակը հաճախ մարտեր բռնում ամրացված հենակետերում պաշտպանվող հակառակորդի հետ, և պատահական չէ, որ հին Հռոմ մարը կազմակերպեց պաշարողական սարքավորումների կառուցումը։ Ինժեներական ստորաբաժանումները փայլեցին այստեղ ևս, ուսումնասիրելով թե ռազմական գործի իրենց հասանելի փորձեմ, թե արդիականացնելով հունական ավանդույթներն ու ժառանգությունը։ Կապված թե սպառազինության զարգացման, թե նորանոր զինատեսակների հետ, արդեն արդյունավետ կարիքը առաջանում, որպեսզի ավելի կատարելագործվեն առաջինական կառույցները, թե կրակի վարման արդյունավետությունը բարձրացնելու և թե անձնակազմի պաշտպանվածությունը բարձրացնելու նպատակով։ Հռոմեական ժառանգության հաջորդ բաղադրիչը դարձան ամբրաշինական կառույցները։ Կայսրության ընդլայնման զուգահեռ անհրաժեշտություն էր ծագում կառուցել պաշտպանական գծեր։ Ինժեներական ստորաբաժանումների կառուցապատումները սկսվեցին դեռևս մեր թվարկության առաջին դարի սկզբնային՝ Տիբերիուս Կայսեր ժամանակ։ Հետագայում այս ստորաբաժանումները պատերազմների հետ զուգահեռ անցան իրենց զարգացման ճանապարհով, իսկ պայթուցիկի հայտնաբերումից հետո կանգնեցին նոր մարտահրավերների առաջ, նրանց առջև դրվեցին նոր խնդիրներ և նոր նպատակներ։ Թե արևմտյան և թե արևելյան քաղաքակրթությունները ունեցան ռազմական գործի իրենց բնորոշ էվոլյուցիան, սակայն երկու դեպքում էլ առանցքային ինժեներական զորքերի անգնահատելի դերն էր ռազմական դիմակայությունների ժամանակ։ Յուրաքանչյուրը, ով անտեսում էր այն, դատապարտված էր պարտության։ Սակայն ինժեներական գործի վերաբերյալ պատկերացումներն ու նշանակությունը կտրուկ փոխվեցին առաջին աշխարհամարտի օրերին։ Հսկայածավալ դիրքային պատերազմը հանգեցրեց ինժեներական ստորաբաժանումների առջև դրված խնդիրների առավել բարձրացմանը։ Բազմաթիվ պատերազմի փորձեր կան, երբ որ ճիշտ օգտագործելով տեղանքը և ինժեներական արգելափակումները հարձակումը կասեցվել է, դանդաղացվել է, և հիմնականում ինժեներական արգելափակումների վրա կրել են մեծ կորուստներ, ինչը նաև թույլ է տվել մեր արվածող խմբավորումների կողմից հակառակորդի խոցումը ավելի հեշտ իրականացնել։ Առանձնակի դեր ունեցան ինժեներները հատկապես երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ։ Միայն Կուրսկի աղեղում փորվել էր 8 կիլոմետր ձգվածությամբ խրամատային գիծ, նորոգվել և կառուցվել էին ավելի քան 250 կամուրջ և 3000 կիլոմետր ճանապարհ։ Այդ օրերին ականապատումը հասել էր ռեկորդային ցուցանիշի, մասնավորապես կենտրոնական ճակատում 300 կիլոմետր տարածության վրա տեղադրվել էր ավելի քան 230 000 հակատանկային, 162 000 հակահետևակային և 146 թիրախայնականներ, և սա միայն Կուրսկի աղեղում և ընդամենը ապրիլից հուլիս ընկած ժամանակահատվածում։ Ինչպես արևմուտքում գերմանական ինժեներների դաշնակիցների բանակների համար, այնպես էլ արևելքում խորհրդային ստորաբաժանումները վերմախտի համար դարձան իսկական գլխացավանք։ Անտեսանելի մահը հետապնդում էր հակառակորդին ամենուր, լքվածներից մինչև գյուղական ճանապարհներ ու երկաթուղի։ Ականների և պայթուցիկ դակարդների կիրառման արդյունքում հակառակորդի կորուստները հսկայական էին։ Ինժեներների գործողությունների ազդեցությունը հսկայական էր նաև հակառակորդի ստորաբաժանումների բարեհոգեբանական վիճակի վրա։ Մեկականի պայթյունը հաճախ կոտրում է զորքերի հարձակման թափը կամ նույնիսկ կատվածահարանում։
Երկրորդ աշխարհամարտը առանձնացավ հնարքների բազմազանությամբ եւ ինժեներական հնարամիտակարդներով։ Այսպես, գերմանացի ցագրավորները հաշվի առնելով բրիտանացիների կարգասիրությունը, նույնիսկ մարուկների հանդեպ իրենց լեկած տներում թե կախված նկարների ետևում ականներ էին թաքցնում, նկարն ուղղելուն պես որտում էր պայթյունը։ Ինժեներական ստորաբաժանումները մեծ դեր խաղացին նաև Արցախ-ադրբեջանական հակամարտության օրին։ Հաճախ հենց ռազմական ինժեներների հմուտ գործողությունների շնորհիվ էր հնարավոր դառնում կասեցնել կամ դանդաղեցնել հակառակորդի մեխանիզացված ստորաբաժանումների առաջխաղացումը։ Մենք կարողացանք խելացի օգտագործել տեղանքը համատեղել մեր ականապատյունային արգելափակոցների հետ, որը ստիպում էր հակառակորդին հիմնականում շարժվել մեր ականապատյունային մեր տեղադրված արգելափակոցների ուղղությամբ։ Այդ իսկ պատճառով հակառակորդը մեծ կորուստներ էր ունենում։ Առաջամարտիկներն այս ստորաբաժանումներում բուհերի զինվորական ամբիոնների ունկնդիր շրջանավարտներն էին եւ նախկին խորհրդային բանակի հայազգի սպաները։ Հենց նրանց էր վերապահված ապագա ինժեներական վարչության կայացնելու առաքելությունը։ Քրտնաջան աշխատանքի արդյունքները երկար սպասել չտվեցին։ 1993 թվականի սեպտեմբերի 8-ից սեպտեմբերի 3-ից 10 ընկած ժամանակահատվածում հակառակորդը մեր տեղադրած ականապատյունային արգելափակոցների վրա ունեցավ մեծ կորուստներ, մոտ 14 միավոր զրահած տեխնիկա պայթեցին մեր ականապատյունային արգելափակոցներում, ինչպես նաև կենթանոյժի կորուստներով։ Զինադադարից հետո ինժեներական զորքերի աշխատանքը չնովազեց, առաջեր դեր վերակառուցել, իսկ շատ վայրերում ստեղծել դիրքային պաշտպանության ենթակառուցվածքային համակարգ։ Արդեն կարիքար պաշտպանական բնակեցերի համրացման խնդիրը, քանի որ մենք արդեն անցել ենք պաշտպանության, բնականաբար պետք է նախկինում փորձած դիրքերը զարգացվեն։ Եվ այդ իսկ պատճառով տեղ ունեցան մեծածավալ ինժեներական աշխատանքներ, թե ականապատյունային արգելափակոցների, թե անհրաշինական կառույցների, տեղադրվեցին արդեն երկար բետոնյա կոնստրուկցիաներ, որը ապահովում էր անձնակազմի կենսունակությունը։ Ուզում եմ նշել, որ մոտավորապես ամբողջ Հայաստանի տարածքում 900 000 մետր քառակուսի տարածք կհականաձեռնվեր, ինչը նաև հնարավորություն է տվել խաղաբնակչությանը արտերի մշակման, հողատարածքների մշակման։ Հաջորդիվ լուծում էր նոր կադրերի և սակրավորային ստորաբաժանումների հերթափոխի պատրաստման խնդիրը։ Կազմավորվեց ինժեներական ամբիոնը, ռուերում մշակվեց համապատասխանությունական ծրագիր։ Ռազմական համալսարանում պատրաստում ենք մասնագետներ, ինչպես նաև մեր մասնագետները պատրաստում են նաև արդ երկրում։ Նոր կադրերը, ովքեր ավարտելուց հետո նշանակում են զինված ուժերում որպես դասագիր անհատարներ, իրենց արդարացնում են ու շատ արագ ընդունում են հիմնի մեջ և նորմալ կարողանում են կատարել իրենց ծառայական պարտականությունները։ Զորքերի արդիականացումը շարունակվում է ամեն օր։ Պատերազմի այս ճակատի հաղթանակների մասին քիչ է խոսվում, նորամուծությունները չեն հանրայնացվում, սակայն ինչպես իրենք ինժեներներն են ասում, մեծագույն խրախուսանքը և հաղթանակը սեփական զինվորի և քաղաքացու անվտանգությունն է։ Ինժեներական զորքերը ունեցել են շատ մեծ ձեռքբերումներ, հատկապես վերջին 1 տարվա 2 տարվա ընթացքում ձեռք են բերել շատ մեծ ծավալի ինժեներական տեխնիկաներ, սպառազինություն, ինչպես նաև հայրենական արտադրության։ Ծրագիրը շարունակական է և մոտ ապագայում արդեն ինժեներական զորքերը ամբողջությամբ համալրված կլինեն նոր ինժեներական սպառազինության միջոցներով։ Այս ստորաբաժանումների համար պատերազմը չի ավարտվել անգամ հարաբերական խաղաղության պայմաններում։ Մեր օրերում ըստ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի կատարված ուսումնասիրությունների Հայաստանի Հանրապետության տարածքում չհայտնաբերված ականների թիվը շուրջ 90,000 է։ Սահմանամերձ 60 համայնքների 100-ից ավելի հողակտորներ համարվում են կյանքի համար վտանգավոր։ Յուրաքանչյուր օր և ժամ այս ստորաբաժանումները կատարում են բազմատեսակ գործողություններ, ինչպես Հանրապետության տարածքում, այնպես էլ նասահմաններից դուրս։ Միշտ հավատարիմ սեփական կարգախոսին՝ գործել առանց սխալվելու իրավունքի։ Մնացեք խաղաղությամբ և հիշեք, խաղաղությունը տրվում է նրան, ով պատրաստ է պատերազմի։
Եթերում զինուժն էր շաբաթվա ուշագրավ իրադարձություններով։ Հետևեք մեզ նաև առցանց բանակային նորություններին ծանոթացեք մեր Instagram-ի էջով։ Հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ է, ուղիղ մեկ շաբաթ անց, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք հաղորդությամբ և միջև նոր հանդիպում։